Washington-ում ավարտվեցին 4-օրյա բանակցությունները եւ ցավոք սրտի ինֆորմացիան մենք ստանում ենք ադրբեջանական միացյալ նահանգների ռուսական աղբյուրներից, թե ինչ են բանակցել, հա, եւ ինչ արդյունքներ են հասել։ Ցավոք սրտի Հայաստանի հասարակությունը ինֆորմացիոն բլոկադայի մեջ է հենց Հայաստանի իշխանությունների կողմից։ Միացյալ նահանգների պետ քարտուղար Բլինքենի հայտարարությամբ ինչ որ ձևի հաջողությամբ են անցել այդ բանակցությունները եւ մտածել են եզրագծին, որտեղ ինչ որ խնդիրներ կան, որոնք պետքա ճշտել, որից հետո նոր հնարավոր կլինի ինչ որ պայմանագիր ստորագրել։ Մենք այսօր կքննարկենք այդ բանակցությունները, թե ինչ հարցեր են այնտեղ դրված, սակայն մենք պետք է հասկանանք, որ բանակցությունները անցնում են որոշակի ինչ որ ֆոնի միջավայրում, հա, եւ շատ կարեւոր է հասկանալ, թե ինչ բանակցությունները ինչ դեպքեր են կատարվել։ Հիմա մի մեջբերում դիտենք այդ դեպքերից մեկի մասին։ Հայաստանը կողմ է քվեարկել Մակի Բանաձևի այն պարբերությանը, որը նվիրված է Ուկրաինայում եւ Վրաստանում Ռուսաստանի դաշնության ագրեսիային։ Ղազախստանն ու Չինաստանը կողմ են քվեարկել հռչակագրի մնացած կետերին, բացի Ռուսաստանի ագրեսիայի մասին պարբերությունից։ Հայաստանը կողմ է քվեարկել եւ պարբերությանը, եւ Բանաձևին։ Արտուր, այս իշխող ուժը քաղաքական հայտ ներկայացրեց 2017 թվականի ընտրություններից հետո, երբ որ ելք դաշինքը մտավ խորհրդարան, եւ խորհրդարան մտնելուց հետո միանգամից իրենք հանրային լսումներ կազմակերպեցին ազգային ժողովում Եվրասիական միությունից դուրս գալու եւ Եվրոպական միություն մտնելու համար, որից հետո, երբ որ տեղի ունեցան 2018 թվականի հայտնի իրադարձությունները, քրեական գործ բացվեց Խաչատուրովի վրա, գեներալ Խաչատուրովի վրա, որը բարձրացրեց հայ-ռուսական հարաբերությունները։ Դրանից հետո հանրային հեռուստաընկերություն հրավիրվեց Ռուսաստանի անդիմադիր Նավալնին, որի ետևում կանգնած էր արևմուտքը, եւ նման մի քանի դեպքեր տեղի ունեցան։ Սա կարծես թե պատահականություն չէ, պատերազմից առաջ են այդ դեպքերը տեղի ունենում։ Եվ հիմա պատերազմից հետո, երբ որ Արցախում ռուս խաղաղապահներն են կանգնած եւ մեր հարավի անվտանգությունը ստեյության պաշտպանում է Իրանը, եթե Իրանը չլիներ, գուցե այսօր Սյունիք Հայաստանի տարածքում չլիներ, եւ Վաշինգտոնի բանակցություններից առաջ այլ նման մի քվեարկություն է մակում կատարվում։ Դա պատահականություն է, թե սա ինչ-որ տրամաբանության շղթայի մեջ է։ Դե իմ կարծիքով սա նույն տրամաբանության մասն է, այն մեր գործընկերները կարող են ավելի մանրամասն պատասխանել հարցին, բայց իհարկե սա ևս մեկ նշան է, որ այդ պրոարևմտյան դոկտրինան նրանք պահպանել են, դա չի փոխվում, բայց գոնե դրա դիմաց, եթե մենք ինչ-որ բան ստանայինք արևմուտքից, դա դրա մասին դա կարելի էր քննարկել։ Ի վերջո այս խմբի ղեկավարը 2 օր առաջ կարծեմ ասաց, որ արևմուտքը որևէ իրաշխիք մեզ չի տալիս։ Այսինքն այսքան բան անելով, բացարձակ փլուզելով մեր հարաբերությունները Ռուսաստանի հետ, ընդունելով պրոարևմտյան օրիենտացիա, մենք եկանք կատաստրոֆե, կոլապսի, եկանք արհավիրքի։ Այսինքն մենք դրա դեմ այդ զիջումների դիմաց ոչինչ չստացանք, ոչ իրաշխիք, ոչ ինչ որ արևմտյան, ասենք, սանկցիաներ, տեսակ որ սանկցիաներ չստացանք։ Այս դիտորդները պարզվեց ոչ մի բան մեզ չտվեցին։ Հագայի այդ որոշումը մեզ ոչինչ չտվեց։ Այս բոլոր մեր հույսերը տապալվեցին։ Ըստ որոշ տեղեկությունների, երբ որ մակում քննարկվում էր անվտանգության խորհրդում եւ մի բանաձև պետք է ընդունվեր, որը համաձայնեցված էր եւ Ֆրանսիայի եւ Ռուսաստանի արտգործնախարարությունների հետ, այդ բանաձևը տապալվեց Նիկոլի հայտարարությունների շնորհիվ եւ այդտեղ հարցը, դա մեր օգտին պետք է լիներ այդ բանաձևը, թե դա ինչի համար կատարվեց, խոսքը 2021 թվականի գարնան մասին է։ Ես ուզում եմ մենք նորից վերադառնանք այդ Մակի բանաձևին եւ լսենք այդ ինչ բանաձև է, ինչ բանաձևի մեջ ինչ պարբերություն կար, ով ինչպես է քննարկել եւ բացի այդ աշխարհակաղակական օրենտացիաները փոխելու խնդրից, ինչ լուրջ վտանգներ կան, դրանք վտանգներ են պարունակում մեզ համար։ Հիմա լսենք այդ հատվածը։
Հատված Մակի Բանաձևից. Հաշվի առնելով Ուկրաինայի դեմ Ռուսաստանի դաշնության ագրեսիայից հետո Եվրոպայի առջև ծառացած աննախադեպ մարտահրավերները, իսկ մինչ այդ Վրաստանի դեմ եւ Ռուսաստանի դաշնության անդամակցությունը Եվրոպայի խորհրդին դադարեցնելուց հետո, պահանջում ենք ամրապնդել համագործակցությունը Մակի եւ Եվրախորհրդի միջև, հատկապես խաղաղության ու անվտանգության արագ վերականգնման ու պահպանման համար։ Ցանկացած պետության ինքնիշխանության, տարածքային ամբողջականության եւ քաղաքական անկախության հարգման հիման վրա, ապահովել մարդու իրավունքների և միջազգային մարդասիրական իրավունքի հարգումը ռազմական գործողությունների ժամանակ, փոխհատուցել զոհերին և պատասխանատվության ենթարկել բոլոր նրանց, ովքեր մեղավոր են միջազգային իրավունքի նորմերը խախտելու մեջ։ Ձյունիկ, մի կողմ դնենք այդ աշխարհակահաղական փոփոխության հարցը, ուրեմն այստեղ որոշակի մտքեր կան։ Միտքը այն էր, որ երկրների տարածքային ամբողջականությունը պետք է հարգվի։ Եվ երկրորդ միտքը, ով որ չի հարգել եւ ռազմական գործողություններ են տեղի ունեցել, ապա այդ երկրները պետք է փոխհատուցում տան այդ տուժած երկրին։ Հիմա 90-ական թվականներին Հայաստանը խախտել է Արցախը, դեռ մի կողմ դնենք Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, եւ արդյոք Հայաստանը քվեարկելով այս պարբերության օգտին չի պարտավորվում ոչ միայն ճանաչել Արցախը Ադրբեջանի կազմում, ինչի մասին բազմիցս հայտարել է Հայաստանի վարչապետը, այլ նաև 90-ական թվականների համար Հայաստանը պետք է փոխհատուցում տա Ադրբեջանին։ Այստեղ մի քանի հարց կա, որոնց ես կուզենայի անդրադառնամ նախքան ձեր վերջին նշած հատվածին։ Նախ ինքը պարբերությունը հստակ արձանագրում է Ռուսաստանի ագրեսիան Վրաստանի և Ուկրաինայի դեմ, որպես մարտահրավեր ամբողջ Եվրոպայի համար, ասես դրանից առաջ մարտահրավերներ չեն եղել, և դրան արդեն զուգակցված ավելացնում է մնացած ձեր ասած տարածքային ամբողջականություն, մարդու իրավունքների պաշտպանություն և մնացած հարցերը։ Հայաստանի համար խնդիր է այս պարբերությունը մի քանի տեսանկյունից, հենց առաջին այդ ագրեսիայի հանգամանքի արտահայտումը, թեև ինքը տեղ է գտել Եվրախորհրդի հետ համագործակցության բանաձևում, այսինքն ընդհանուր այդ շրջանակային բանաձևում, սակայն այս պարբերությունով անուղակի փաստացիորեն Հայաստանը հայտարարում է, որ Ռուսաստանի գործողությունները դիտարկում է որպես ագրեսիա, Ուկրաինայի դեմ գործողությունները։ Հիմա գամ ձեր նշածին, պետք է շեշտել, որ Հայաստանը երբևէ չի խախտել Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, որովհետև Հայաստանը ինքը պատերազմ ոչ հրահրել է, ոչ իրականացրել է Ադրբեջանի դեմ։ Հայաստանը օժանդակել է Արցախի հանրապետությանը պաշտպանվելու ադրբեջանական ագրեսիայից, և այս հանգամանքում չի կարող խոսք լինել Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը խախտելու մասին, քանի որ ազգերի ինքնորոշման իրավունքը տվյալ պարագայում, հաշվի առնելով միջազգային իրավունքի դրույթները, գերակա է տարածքային ամբողջականության սկզբունքից։ Այլ խնդիր է, որ այսօր միջազգային հանրություն կոչվածը, որը հիմնականում հանդես է գալիս արևմտյան երկրների դեմքով, շահագրգռված է իր աշխարհակահաղաղական, ուրեմն շահերից և ֆինանսատնտեսական և հիմնականում նավթագազային ռեսուրսներին տիրապետելու շահերից դրթված, որպեսզի տարածքային ամբողջականության սկզբունքի ներքո դիտարկվի Արցախի խնդրի կարգավորումը։ Եվ այս առումով ինքը բանաձևը խնդիր չունի, այս առումով մենք խնդիր ունենք ընդհանրապես մոտեցումների հետ, որտեղ երկակի մոտեցումներ են դիտարկվում Ուկրաինայի մասով, և նույն մոտեցումները չեն դիտարկվում, երբ որ հարցը գալիս է Արցախին։ Մենք նմանատիպ ոգևորության բանաձևեր չտեսանք հենց նույն բանաձևի առումով թեկուս Ադրբեջանի վերաբերյալ, երբ որ 20 թվականին պատերազմ էր մղում ամբողջ Արցախի դեմ, փաստացի ագրեսիա իրականացնելով և հսկայական մարտահրավեր նետելով Եվրոպայի խորհրդի տարածաշրջանի անդամ երկրների համար, քանի որ դա արևմտյան երկրների շահերից բխող գործողություն էր, և նրանք ուղղակի աչքերը փակելով և ականջները փակելով անդրադարձան այդ ողբերգությանը, որը տեղի ունեցավ 20 թվականին։ Վլադիմիր, մի մեջբերում հիմա դիտենք և փորձենք դա հասկանալ, թե դա ինչ է։
Մենք պետք է արձանագրենք հարցը ինքնին, թե ով է, որ կարող է ապահովել, ինքնին սխալ է, որովհետև եթե ապահովողը ով է, ինչ-որ մեկն է, դա նշանակում է անվտանգային սպառնալիքը իրականում մեծ է, եւ այդ անվտանգային սպառնալիքը, եթե նույնիսկ կառավարվում է ժամանակավորապես, խորքային ռազմավարական առումով անվտանգություն կարող է ապահովել խաղաղությունը. Հիմա հաջորդ հարց. Արդյոք իրատեսական է խաղաղությունը կամ հնարավոր է խաղաղությունը? Այո, իհարկե խաղաղությունը հնարավոր է, բայց նաև պիտի հնարավոր լինի ավելի դետալացված արձանագրել, թե ինչպես է հնարավոր խաղաղությունը։ Պրոբլեմն այն է, որ այստեղ կա երկու կոմպոնենտ. Առաջինը քաղաքական կամք խաղաղություն հասնելու համար, եւ երկրորդը խաղաղության հասնելու պարամետրերի մանրամասները։ Ակնհայտ է, որ մենք խաղաղության հասնելու քաղաքական կամք ունենք, այստեղ խնդիրը հետեւյալն է, թե ինչքանով մեզ կհաջողվի բանակցային գործընթացի արդյունքում ձևավորել խաղաղության այնպիսի պարամետրեր, որոնք կարող են ընդունելի լինել Հայաստանի Հանրապետության կամ Հայաստանի Հանրապետության ժողովրդի համար։ Գիտեք, արդյոք մենք բավարար չափով ջանքեր գործադրում ենք, դա այնքան պայմանական բան է, որ քանի դեռ մենք չունենք, այսպես ասած, տևական խաղաղություն, այդ նշանակում է, որ ինչ-որ մեկը բավարար չափով ջանքեր չի գործադրում, ով այդ ինչ-որ մեկը, այդ ուրիշ հարց է, և մենք էլ պիտի փորձենք բավարար չափով ջանքեր գործադրել կամ մեր ջանքերը մեծացնել։ Ինչ վերաբերվում է անորոշություններին, այո, գլոբալ անորոշությունների ժամանակաշրջանում ենք ապրում, բայց մեր անորոշությունները դրանից դառնում են կրկնակի։ Վլադիմիր, ես ներողություն եմ խնդրում նման ծանր իրավիճակի մեջ դնելու համար քեզ, որպեսզի դու փորձես մեզ օգնել հասկանալ, թե ինչ ասեց այս մարդը։ Ռուսերեն մի բառ կա, «Սլավա բլուդիա», հա, հայերեն եթե շատ մեղ թարգմանենք, «Խոսքային անբարոյականություն», չնայած կարելի ավելի կոպիտ դա թարգմանել։ Ես որքանով փորձեցի հասկանալ, թե այս մարդը ինչ է խոսում, եւ որպես պետության ղեկավար ինչ քաղաքականություն է վարում, այն էլ այս ծանրագույն իրավիճակում, երբ որ երկիրը նման վիճակում հայտնվելով, երկրի ղեկավարը պետք է հստակ խոսք ասի, որն է քո ուղղությունը, դու ինչ քաղաքականություն ես վարելու և ում հետ ես վարելու, և փոխարենը մենք լսում ենք ինչ-որ մտավարժություններ, որը շատ դժվար են բռնել։ Ես ընդունում եմ ձեր ներողությունը, ես էլ փորձեմ ներողություն խնդրել բոլորից, որ չեմ պատրաստվում սա մեկնաբանել, որովհետև սա անմեկնաբանելի է, կարելի է մեկնաբանել այն միտքը, որի մեջ որ քաղաքական քիչ թե շատ բովանդակություն կա, կարելի է մեկնաբանել այն լիդերի միտքը, ով որ իր խոսքով ուզում է ինչ-որ բան հասկացրել սեփական ժողովրդին։ Մենք այստեղ ուղղակիորեն անմեկնաբանելի է, սա թող մեկնաբանեն ԿՊԱԿ-ները և փորձեն իրենց ընտրողներին բացատրել, թե որն է Փաշինյանի միսիան և ինչ են նրանք ուզում, հարգելով նաև ձեր աուդիտորիային։ Սա մեկ, երկրորդը, մենք գործ ունենք հետևյալ իրավիճակի հետ։ Փաշինյանը փորձում է խոսքահոսությամբ, քաղաքական մանիպուլյացիաներով աշխատել սեփական ընտրազանգվածի հետ, նրան հրամցնելով խաղաղությունը ճակերտների մեջ, այսինքն պարտվողականությունը հանձնվելը որպես միակ տարբերակ, որից նրանք կարող են օգուտ ունենալ։ Դա իր մոտ ստացվում էր որոշակի ժամանակահատված, բայց արտադրված ստերի անաշխատունակությունը այնքան շատ երկար տևեց, որ նույնիսկ իր ընտրազանգվածը այլևս խորը կասկածներ ունի այդ երևույթի նկատմամբ։ Անկախ նրանից, թե նա ինչ է ասում, հասկանալ հնարավոր չի միտքը, որը ոչ սկիզբ ունի, ոչ վերջ, և
ինչ-որ ենթատեքստեր ունի, որտեղ որ նա փորձում է ինչ-որ մի բան ասել։ Իմ խորին համոզվում եմ, այս վերջին մտքերը, որը որ նա արտահայտում է, նա չի խոսում նույնիսկ իր ընտրազանգվածի հետ։ Նա խոսում է միջազգային հանրություն, արևմտյան հանրություն կոչվող քաղաքական շրջանակների հետ, բացահայտելով իր զիջողականության անսահմանությունը։ Եվ դա է նաև եղել գինը, որ նա կարողացել է Վաշինգտոնում պայմանավորվել իր զիջողականության հաշվին, որպիսի տեղի ունենա որևէ հանդիպում, ինչը կունենա բանակցային ստատուսի նման որևէ բան։ Չորսօր տևած հանդիպումը, երբ որ Բլինքենը ազդարարեց, որ մենք խոսելու ենք երևի թե մեկ շաբաթ, շատ նման էր Քեմփ Դեվիդյան բանակցությունների այն պրոցեսին, Իսրայելի և Եգիպտոսի միջև, որտեղ որ հստակ դրված էր խնդի հասնել ինչ-որ մի նպատակի։ Մենք հայտնվեցինք այդ բանակցային ֆորմատի մեջ, այլևս այնքան զիջած դիրքերով, որը որ դուք կարող եք տեսնել այստեղ կամ այս խոսքի մեջ, որ մեզ հնարավորություն տան ուղղակիորեն բանակցային ստատուս ունեցող կողմի ստատուս ունենալ։ Պարզաբան է միտքը, Հայաստանը ազգային պետական իր դիրքերը այնքան է զիջել, որ այդ զիջած դիրքերով հայտնվել է մի բանակցային սեղանի մոտ, որտեղ Ադրբեջանը Միացյալ Նահանգների գլխավորությամբ և նրա ներկայությամբ բոլորին ցույց է տալիս, որ այլևս ֆիքսվածը և զիջվածը դուք բոլորդ տեսեք, որ զիջվել է։ Ես ուզելու եմ ավելին, և իմ քաղաքական նկարտումները շատ ավելի են և շատ ավելի խորն են, քան այն բանակցային հնարավորությունները և դիրքավորումը, որը որ ունի Հայաստանը։ Սա ծայրահեղ վտանգավոր իրավիճակ է Հայաստանի համար, և իմ ասացի առհավաչյան կարծես թե և Ադրբեջանի ԱԳՆ-ի և Հայաստանի ԱԳՆ-ի համատեղ հայտարություններ, որտեղ որ խոսում էր ոչ մի բանի մասին, բանակցությունները ոչ մի տեղ չեն հասել, բայց Ադրբեջանը այլևս բանակցային պրոցեսը իցույց դնելով բոլորին, իր գրպանն է դրել այն բոլոր Հայաստանի կողմից զիջված դիրքերը բանակցային, որը որ նա այլևս ունի, և գնալու է առաջ պահանջելու շատ ավելին։ Թե ինչ է պահանջելու շատ ավելին, մենք դա դրա մասին դեռևս կխոսենք։ Արթուր, դու ուզում էիր արձագանքել այս մտքերի, շակերտներու մտքերի շարանին։ Ես բացարձակ համաձայն եմ իմ կոլեգայի հետ, շատ դժվար է ինչ-որ բան այստեղ մեկնաբանել։ Սա մի մարդու խոսք է, որը ուղղակի պատրաստ չի այն դերի համար, որը նա կատարում է։ Այսպես խոսում են օրինակ ուսանողները, որոնք դասը չեն սովորել, նրանք փորձում են այս բարերով, ինչ-որ արդարություններով, այսին բարային խաղերով փորձում են խուսափել պատասխանից։ Սա նորմալ չէ, սա մի մարդ է, որը գտնվում է մի դիրքում, որի համար նա պատրաստ չէ, և այսպիսի պատասխաններ տալիս։ Եվ ինչպես իմ գործընկերը ճիշտ ասեց, մեր անընդհատ զիջելը, ինչպես տեսնում եք, չի բերել խաղաղություն, մենք 2.5 տարի հետ ենք քաշվում, քայլ առ քայլ գնում ենք հետ, դա խաղաղություն չի բերել մեզ, մեր հետ ավելի և ավելի ագրեսիվ ձևով են խոսում։ Այս բարախաղերը, այս մանտրաները, որ մեզ ուղարկում են, խաղաղություն չբերեցին, և մենք շարունակում ենք հավատալ, որ այս ձևով, այս կոմպետենտության և ռացիոնալիզմի այս մակարդակով մենք կհասնենք խաղաղության։ Այդպիսի բան չի լինի, մենք գլորվում ենք, ընկնում ենք ձորի մեջ։ Որտեղ ենք մենք գլորվում, մենք այս մեջբերումը դիտելուց հետո կխոսենք և կփորձենք հասկացնել Հայաստանի հանրությանը, թե մեզ ինչ դեռևս առջևում, ինչ մարտահրավերներ կան։ Պետք է սերտ համագործակցենք ինչպես Հայաստանի, այնպես էլ Ադրբեջանի ղեկավարների հետ, երկարատև և հավասարակշռված խաղաղություն հաստատելու համար։ Այս գործընթացում մեր դերը միջնորդությունը չէ։ Բոնոն բացահայտել է նաև փաստաթղթի անվանումը՝ Ադրբեջանի և Հայաստանի միջև հարաբերությունների նորմալացում, ոչ թե Ադրբեջանի և Հայաստանի միջև խաղաղության համաձայնագիր, ինչպես նախկինում ենթադրվում էր։ Քննարկվում է նաև երկու կողմերի էթնիկ խմբերի իրավունքների և անվտանգության ապահովման վերաբերյալ հարցը։ Ձյունիկ, խոսքը գնում է երկու երկրների էթնիկ փոքրամասնությունների մասին, այսինքն մեկ
Արցախի հայությունը այլևս արդեն էթնիկ հուկրամասություն է, եւ Ադրբեջանի նախագահ ելույթ ունեցավ Շուշիում եւ ասեց, որ ինքը որևէ կարգավիճակի մասին չի կարող խոսել, անվտանգության երաշխիքները տեղի հայերին կտա Ադրբեջանը, եւ եթե որևէ միջազգային երաշխիքներ փորձեն լինել, դա նշանակում է աշխարհակաղակական խնդիր Ադրբեջանի համար, այսինքն եւ ռուս խաղապահները պետք է դուրս գան, եւ եվրոպական կառույցներ այնտեղ չպետք է լինեն, հա, որտեղ դա ինչ-որ խնդիրներ առաջացնում աշխարհակաղակական։ Հիմա գանք Հայաստանի էթնիկ փոքրամասնությունների մասին։ Բանակցություններից առաջ Ադրբեջանի արտգործնախարարը հայտարարել էր, որ 8 անկլավների մասին խոսք է Հայաստանում, 8 անկլավներ, որտեղ էթնիկ փոքրամասնություններ չկան, այսինքն A, նրանք պետք է վերադառնան, երկրորդը ըստ էության նրանք կվերադառնան ադրբեջանական զինվորների ուղեկցությամբ, եւ այդ անկլավների ճանապարհները իրենք կվերահսկեն, իրենք կնստեն մեր միջպետական ճանապարհների վրա, Երասխում, Նոյեմբերանում, Վրաստան տանող, Իրան տանող ճանապարհների վրա, եւ այդ էթնիկ փոքրամասնությունների հարցը սա է, որտեղ ըստ որոշ տեղեկությունների Ադրբեջանը Վաշինգտոնում հրաժարվել է ճանաչել Հայաստանի տարածքային ամբողջականությունը 29.800 քառակուսի կիլոմետրը։ Այսինքն Հայաստանը, Հայաստանի ղեկավարը ճանաչում է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը Արցախը ներսում, Ադրբեջանը չի ճանաչում Հայաստանի տարածքային ամբողջականությունը, եւ ելի ուղիների հարցն է դնում այդ միջանցք ասվածը։ Այսինքն մենք, երբ որ այս կառավարությունը եկել է իշխանություն, Ադրբեջանը պայքարում էր մի քանի շրջան հետ վերելու համար ադրբեջանական, հիմա Հայաստանը պայքարում է իր տարածքը պահելու համար, սա սրանից ներքև գլորվել արդեն դժվար է պատկերացնել։ Ասեմ, որ կա ներքև գլորվելու, դա ընդհանրապես պետության եւ Հայաստան պետության որպես հայ ժողովրդի հայրենիքի գոյությունն է, որին շեմին մենք կանգնած ենք։ Ձեր ասացի մեջ ոչ մի նորություն չկար, եւ Ալիևը բացահայտ արդեն շատ երկար ժամանակ ցույց է տալիս իր նկարտումները, խնդիրն անում է, որ դիմացը հակադարձող կողմ չկա փաստացի օրեն, եւ այնինչ որ մենք տեսնում ենք այսօր էթնիկ խմբերի անվան տակ փորձանելով արցախահայությանը ներառելու, դա դրա փաստացի դրսևորումն է։ Զարմանալի որևէ բան չկա այստեղ։ Մի քանի բան կա, որոնց վրա ես ուզում եմ ուշադրություն դարձնել, փաստաթղթի անվան հետ կապված մի քանի տարբերակներ շրջանառվեցին, սկզբում խոսում էին խաղ, շատ երկար ժամանակ խաղ, այսպես կոչված խաղության պայմանագրի մասին, հետո Ամերիկայում սկսած բանակցությունների ժամանակ լսեցինք, որ դա Բոնոյի հենց խոսքով, որ դա երկու երկրների միջև հարաբերությունների նորմալացման փաստաթուղթ է լինելու, իսկ վերջի կարծեմ Բլինքենի ժոպե ու կեստեված մամուլի խոսքի մեջ հնչեց, որ դա խաղաղության և երկու երկրների միջև նորմալացման համաձայնագիր է լինելու, և այստեղ ուշադրություն եմ ուզում հրավիրել այս խաղաղության համաձայնագիր բառին։ Ադրբեջանը տասնամյակներ շարունակ փորձել է հասնել այն նպատակին, որ հակամարտությունը ընկալվի որպես Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հակամարտություն, որը նրան չի հաջողվել մինչև 18 թվականը։ Եվ բոլորի մոտ, այդ թվում միջազգային հանրության եւ հատկապես Միսկի խմբի բանակցային գործընթացում հստակ ընկալում կար, որ սա ազգերի ինքնորոշման իրավունքի կիրառման եւ տարածքային ամբողջականության սկզբունքի դեմս Ադրբեջանի պահանջների լուծման հարց է այնտեղ։ Եվ որևէ մեկի համար խնդիր չէր դա դիտարկել որպես Հայաստան-Ադրբեջան ակնհայտ հակամարտություն, կամ որ Հայաստանն է կողմ այդ հակամարտությանը։ Նոյեմբերի 9-ի փաստաթուղթը ստորագրելով Նիկոլ Փաշինյանը արեց առաջին քայլը, որով Հայաստանը արդեն դիտարկվեց որպես հակամարտության կողմ, փաստացիոն իր վրա հանձնառություն առնելով վերադարձնել տարածքներ, որոնք երբեք Հայաստանի տիրապետության ներքո չեն եղել, նրանք եղել են Արցախի հանրապետության ներքո, եւ այս առումով ճանապարհ հարթելով այդ նկարտումները ավելի խորացնելու համար։ Այսօր Ադրբեջանը հստակ իր նախագահի բերանով հայտարարում է, որ հայերը հնարավորություն չունեն որևէ ապագա ունենալու այդ երկրում,
Ինչը նաև ապացուցում է, որ ճիշտ է Արցախահայության պայքարը իրենց ինքնորոշման համար, եւ դա եղել է ի սկզբանե, եւ սա այն հիմնավորումն է, որը փաստացիորեն չի թույլ տալիս միջազգային հանրությանը ակտիվ ճնշումների գնալ Հայաստանի ժողովրդի հանդեպ, ստանալու այդ համաձայնությունը եւ փակելու հարցը, եւ պատահական չէ, որ Բոնոն իր խոսքի մեջ հողումի անում աշխատելու Ադրբեջանի եւ Հայաստանի ղեկավարների հետ, ոչ թե ժողովուրդների կամ պետության հետ։ Իրանք շատ լավ հասկանում են, որ Հայաստանի ղեկավարը չի ներկայացնում Հայաստանի ժողովրդի ոչ ցանկությունները, ոչ պահանջները, ոչ էլ նպատակները, եւ այս պարագայում նրանք փորձում են փաստաթղթային ձևակերպում ստանալ եւ դրանից հետո իրականություն դարձնել Ադրբեջանի ցանկությունները, որոնք հնարավորություն կտան իրենց հեռահար նպատակներն իրականացնել իդեմս հակաիրանական գործողությունների, որտեղ Ադրբեջանը էական դերակատարում ունի, նա պիտի պլացդարմ դառնա այդ գործողությունների համար։ Եվ այս առումով պատահական չէ այս գործընթացները արագացնելու փորձերը, լրացուցիչ ճնշումները Հայաստանի վրա, այս պարագայում նաև վերջի շրջանում մենք սկսեցինք լսել որոշակի ընկերությունների հանդեպ սանկցիաների կիրառման մասին, եւ հանկարծ միջազգային որոշ մարդու իրանքների պաշտպանության կազմակերպություններ ի հայտ բերեցին տարբեր ոլորտներում այն խախտումները, բացահայտ եւ սարսափելի մարդու իրանքների ոտնահարումները, որ տեղ են գտե Հայաստանում, եւ սկսեցին դրա մասին հրապարակումներ իրականացնել, նույն արեց պետքարտուղարությունը, որը վերջի 4 տարին լռության երթում էր կերել, եւ միայն այս տարի հանկարծ հիշեց իր պարբերական զեկույցների մասին եւ դրանցում տեղ տալու բացահայտ ոտնահարումներին, որոնք տեղ են գտել Հայաստանում, եւ սրանք պետք է դիտարկել այդ իշխանությունների վրա ճնշման գործիք, որպես հասնելու իրենց նպատակներին, որպիսի այն փաստաթուղթը, որ դրված է իրենց առջև, որի մասին խոսեց այսօր կառավարության ղեկին նստած անձը, հստակ նշելով, որ այդ խաղաղության պարամետրերը չեն համապատասխանում ոչ Հայաստանի Հանրապետության, ոչ էլ Հայաստանի Հանրապետության ժողովրդի շահերից, ուղղակի նա իր խոսքում հստակ բացահայտեց, որ դրանք բացարձակ կապ չունեն մեր շահերի եւ նպատակների հետ, բայց այդ այն փաստաթուղթն է, որ դրված է իրենց առջև եւ իրենց ստիպում են դրան համաձայնություն տալ։ Ուրեմն ձեր ասած, որ պետ դեպարտամենտում արդեն անդրադառնում են Հայաստանում մարդու իրավունքների խախտումներին, BBC-ում օրերս մի տեսահոլովակ դրվեց, որտեղ արմավիրում իրանցի քաղաքացիները, որոնք բանտարկված են, բերանները կարել են, հացադուլ են հայտարարել եւ այլն, հա, այս ֆոնը փորձում են ապահովել, հա, արդեն սա ծրագրավորած է գնում, եւ ադրբեջանցիները շատ լավ աշխատում են Բուլղարիայի, Ռումինիայի, Լիտվայի, Լեհաստանի, Ուկրաինայի մամուլի հետ, որտեղ ցույց են տալի, ահա, տեսեք, Ուկրաինան ագրեսիա է ենթարկում, իսկ Հայաստանը ռազմավարական նշանակության, իրանական եւ այլ զենքեր է տեղափոխում Ռուսաստան, Հայաստանում պետական մակարդակով որևէ ինֆորմացիոն քաղաքականություն չկա, այստեղ նույնպես բարձրթողի վիճակ է։ Վլադիմիր, ուրեմն Վաշինգտոնի բանակցությունների ժամանակ Թուրքիան փակեց ավիաուղիների ճանապարհը Հայաստանի համար, այսինքն դա նրանով ցույց տվեց, որ ինքը ինչ-որ առումով փորձում է խոչընդոտել այդ բանակցություններին, ինքը այլ օրակարգ ունի։ Այլ օրակարգի մասին խոսեց Ադրբեջանի նախագահը Շուշիում, որտեղ ասեց, մենք Հայաստանի նկատմամբ դիվանագիտական ճնշումներ կօգտագործենք, դիվանագիտական գործիքը, եւ Հայաստանը կփակենք շրջափակման մեջ, Թուրքիայի օդը փակելու այդ նույն ժամանակահատվածում։ Եվ ասեց շատ կարևոր բան, որտեղ նաև ճշմարտություն կա։ Ինքը ասեց, մենք մեր տեղը նոր աշխարհակաղակական այս իրավիճակում, որը քանդվել է ինչ-որ կար եւ ձևավորվում է, մենք մեր տեղ ունենք։ Այ Հայաստանը իր տեղը չունի, եւ Հայաստանի տեղը կարող է լինել որոշակի տրամաբանության մեջ, որ այս իշխանությունը անդադ խախտում է, այսինքն Արցախում ռուսական խաղապահներ են, քվեարկում է Ռուսաստանի դեմ, Իրանից օգնություններ են առաջարկում, այդ օգնությունները դեռևս պատերազմի ժամանակ սկսած, այդ օգնությունները մերժում է, եւ ինչ որ հակառակ տեղ է գնում, որտեղ ինքը տեղ չունի, այսինքն Ադրբեջանը իր տեղը ունի, Հայաստանը կարար իր տեղը ունենալ, բայց Հայաստանը իր տեղի դեմ է գնում,
Եվ մնում է ուտիս կախված առանց դաշնակիցների։ Եվ այդպիսի իրավիճակը ստեղծվում է ոչ թե արհեստականորեն, այլ միտումնավոր։ Այո։ Բացարձակապես պատահական չեն թե Ալիևի, թե թուրքական իշխանությունների հայտարարությունները հենց այդ ժամանակահատվածում, երբ որ Վաշինգտոնում գնում են բանակցություններ։ Նրանք դիրքավորվել են շատ ավելի կոշտ դիվանագիտական գործիքներ օգտագործելու։ Առաջին հայացքից կարելի է նշել, որ օթային ճանապարհի փակելը ուղղակիորեն կապ չունի այն ամենի հետ, ինչ որ կատարում էր Վաշինգտոնում, բայց դա հենց դրա համար էր արված։ Եվ հենց այդ ժամանակահատվածը սրելու իրավիճակը և քաղաքական ակցենտները սրելու շատ տեղին էին։ Թուրքիան ունի իր պատկերացումները, որոնք որ ամբողջապես փոխկապակցված են Ադրբեջանի հետ, և այսպիսի ստեղծված իրավիճակում, երբ որ Հայաստանը փաստացի պաշտոնական Երևանի ձեռամբ դարձել է բազմաթիվ քաղաքական շահերը այստեղ իրար բախելու և իրար հակադրելու կենտրոնի, ինչ որ հմուտ որևէ քաղաքական իշխանություն իրեն թույլ չէր տա, այս իշխանությունը իրեն դա թույլ է տվել, և մենք ստանում ենք հարվածներ բոլոր հնարավոր են կենտրոններից, որոնք որ հնարավոր են, թե Ռուսաստանից, թե Ադրբեջանից, թե Թուրքիայից։ Այս պարագայում միայն Իրանն է, որը որ կարծես թե պահում է Հայաստանի հանդեպ իրեն այնպես, ինչպես որ հարյուրամյակներով պահել է, հասկանալով, որ այնուամենայնիվ այս տարածաշրջանում և այս հողակտորի վրա Հայաստանի գոյությունը իր ազգային և անվտանգային շահերի մեջ է, և ցույց չի տալիս բոլոր այն մարտահրավերները, որոնք որ նորից պաշտոնական Երևանին Երևանից գալիս են իր կողմ, դրանց շատ սուրճի արձագանքում, հասկանալով, թե ինչ իրավիճակ է։ Մեծագույն խնդիրը, որը որ մենք ունենք այս առումով, ստեղծված իրավիճակին կատեգորիկ կերպով չհամապատասխանող իշխանություն ունենալ։ Այսինքն մարտահրավերների սնությունը, ծանրությունը, խորությունը այնպիսին է, և նրանք են նաև ստեղծել, որ այս իշխանությունները ոչ միայն չեն կարողանում դրանք քիչ թե շատ կառավարելի պահել, այլ ամբողջ խորությունը նույնիսկ բարդության չեն հասկանում։ Վերջին միտքը, երբ որ Փաշինյանը արտաբերեց, նաև ես համաձայն եմ, այդ խորությունները շատ լավ չվերլուծելու իր հատկության մասին է խոսում, այսինքն խոսում է ամեն ինչից բացի բուն երևույթից։ Մենք գործ ունենք մի պոստուլատի հետ, որը որ նրանք վերցրել են որպես ինքնապաշտպանական վահան, այն է խաղաղությունը, և իրենց թվում է, որ այդ պոստուլատը ինչ-որ մեկին հետաքրքիր է, ոչ, բոլորին հետաքրքիր է իրենց աշխարհաքաղաքական շահերի խորացումը տվյալ տարածաշրջանում, և Հայաստանը այնպիսի իրավիճակում է գտնվում, որ սեփական, քաղաքական և անվտանգային շահը ոչ միայն չի գիտակցում, ազգային շահը չի գիտակցում, այլ նաև ամեն րոպե պատրաստ է դազիջել հանուն մեկ երևույթի, որպես ինքը մնա իշխանության։ Այս շատ բարդ կծիկը շատ դժվար է քանդել և շատ դժվար է կառավարելի պահել։ Այսինքն Հայաստանը պրոցեսի մեջ ընդհանրապես այնպիսի իրավիճակի, Հայաստանը ոչ թե հայկական իշխանությունները, այնպիսի իրավիճակում է գտնվում, որ նա բացի նահանջելուց և բացի զիջելուց և բացի իրենը տալուց ուրիշ որևէ այլ հնարավորություն չունի իդեմս Փաշինյանին։ Այս իրավիճակը կարող է փոխվել միայն մեկ պարագայում, երբ որ պաշտոնական Երևանի ներկայացնողները դառնան ուրիշները, գոնե թե առհասարակ այս պրոցեսը առկախվի, թե բանակցային, թե հարաբերությունների առումով, որպեսզի մենք կարողանանք այս անկումը գոնե կասեցնել, հա, ուղղակի անկումը ստոպ ռեժիմի տրվի, որովհետև սա անկասելի անկում է, ուղղակիորեն անկասելի։ Նու ուստեյության Վլադիմիրը առաջարկեց Ալեքսանդր Մակեդոնացու ստրատեգիան, հա, գործան հանգույցը, երբ որ չես կարողանում բացել, ապա այն պետք է կտրել։ Հիմա ես Արտուր, ես ուզում եմ Ձունիկի մտքին վերադառնալ, ըստեյության արտաքին խաղացողները արդեն դիմում են ոչ թե հայ ժողովրդին, այլ Հայաստանի կառավարությանը։ Երբ է դա լինում, երբ որ ժողովուրդ չկա։ Հիմա մի մեջբերում դիտենք,
Այդ արձանը տեղադրվել է, որովհետև երբ այդ թեման սեղանից սեղան գնացել է, բոլորը մտածել են, որ եթե այս դավաճանության ընդհանուր տրամաբանության մեջ չհամաձայնեն, կասեն դուք դավաճան եք։ Մենք առաջնորդվում ենք մի տրամաբանությամբ, միայն թե մեզ չասեն, որ մենք դավաճան ենք, բայց իրականում մենք անընդհատ դավաճանում ենք մեր պետական և ազգային շահերը, բայց ոչ մեկը այդ վերնագրի տակ չէ, կարևորը մենք ալիբի ունենանք, որ մենք դավաճանություն չենք արել։ Արտուր, արդեն դեռևս 18 թվականից սկսած այս հանձը ուզում է ցույց տալ, որ Հայաստանի հիմնական թշնամին հայ ժողովուրդն է, որտեղ հայ ժողովուրդը ունի ինչ-որ կարծրատիպեր, ինչ-որ բոլտոններ ասում, որից պետք է հրաժարվել, և այդ կարծրատիպերը թույլ չի տալի, որպեսզի մենք ապրենք խաղաղության և երջանկության մեջ։ Իսկ որոնք են այդ կարծրատիպերը? Այդ կարծրատիպերը եղերն է, որ մենք մի անգամ ինքը նույնիսկ ասեց, արտաքին ուժերը մեզ ներարկել են այս եղեռնի 15 թվի այդ ցեղասպանության գաղափարով, դա ուրիշներն են օգտագործում, բնականաբար նկատի ունենալով Ռուսաստանը սովետական ժամանակաշրջանում օբյեկտիվորեն դա նաև օգտագործվում էր ՆԱՏՕ-ական Թուրքիայի դեմ, ինչ-որ որոշակի, ասենք, ժողովուրդ լինի, որը հարաբերությունները լավը չլինեն, բայց դա չի նշանակում ցեղասպանություն չի եղել, դա չի նշանակում, որ պետք է մոռանանք։ Այս անձի կինը ասում է, որ հայերը, հայ կանայք երջանիկ չեն, որտեղ իրենք ունեն ինչ-որ պատկերացումներ, որոնք հանգարում են լինել երջանիկ, հա, այսինքն լինել ազատ, ինչ մենք 18 թվականից հետո այնտեղ երիտասարդներ են, որոնք ցույցեր են անում, ես եմ տերը իր մարմնի, եւ այս սաղը լիբերալ այս գաղափարախոսությունն է գնում, և դրա իմաստն էր, որ բոլոր այն արժեքները, եկեղեցի, ընտանիք, ինչ-որ ազգային պատկերացումներ եւ այլն, պետք է քանդվեն, մենք դառնանք ինչ-որ ատոմացված զանգված, որ այդ զանգվածը չխանգարի Հայաստանի պետության երջանկությանը եւ գույությանը։ Հիմա այս արձանին վերադառնանք, ով էր իրենց ասում Վաշինգտոնի բանակցություններից առաջ, իրենց ավական ու թեկնածուն Ավինյանը գնա այդ արձանի բացմանը, իսկա դա իրենց որոշելիքն էր, հա, ինչի դա արեցին, եւի դա արեցին ցույց տալու համար, այն նաեւ Թուրքիան նման արձագանք կունենա, այ մենք էլ պետք է հրաժարվենք, այսինքն ժողովուրդ չպետք է Հայաստանում լինի, որը ազգային ինչ-որ պատկերացումներ ունի, որը չխանգարի Հայաստանի ապագային, հա, ճիշտ եմ հասկանում, իսկ Հայաստանի ապագան հանձնումն է, Հայաստանի պետականության կորուստը եւ մեր ժողովրդի այստեղից արտագաղթելը, դա է։ Գիտեք, այս արդարացումներ մտածել իրանց մոտ շատ լավ ստացվում է։ Դիվանագիտությունը չի ստացվում, բոլոր ուղություններով տապալվեց, Ռուսաստանի հետ տապալվեց, Արևմուտքի հետ տապալվեց, հիմա էլ Թուրքիայի հետ, չէ՞, նրանք աղոթում են, չէ՞, որ մեր հարաբերությունները լավանան Թուրքիայի հետ։ Հիշում եք այդ երկրաշարժից հետո մեր օգնությունը, եղբայրական խոսքերը, Հայաստանի դրոշները, հա, կարծեմ Թուրքիայի արտաքին գործերի նախարարությունում մենք էքստազի մեջ մտանք, ինչպես միշտ ոգևորվեցինք, այդ էլ տապալից։ Սա տոտալ ֆիասկոյի քաղաքականություն է։ Այս արդարացումը մեզ դավաճան կասեին, մի անգամ արդեն օգտագործվել է, հիշում եք, որ ասցին, ինչու պատերազմ չկանգնեցրեցիք, ասես, որովհետև մեզ դավաճան, գիտեք, դրա համար մենք պետք է զոհեր տայինք, որ հասկանայինք, որ այո, որ ես դավաճան չլինեմ, թող գնան 5500 հոգի մահանան, Շուշին հանձնենք, որովհետև դժբախտ եւ դժգույն, գիտեք, ամեն բանի համար, իրենց ամեն սխալի համար նրանք արդարացում են մտածում, եւ դուք ճիշտ եք ասում, հիմա էլ արդեն մեր ժողովրդի մեղքն է, վերջերս բանակին հասավ, դե նախկինները ռուսները ատրեն են հասցեցին, հո տղամարդիկ չեն, այո, իսկ ինչու նրանք տղամարդ չեն, կանայք չեն, եկեղեցին եկեղեցի չի, այո մենք մեր մեղքն է, որ մեր կառավարությունը տապալեց դիվանագիտությունը, չընդունեց ՕԴԿԲ-ի հապկի առաջարկը այստեղ զինավարություններ սկսել մինչև պատերազմը, սխալ զինամթերք գնեց մեր բանակի օգնություններից, հրաժարվեց, մենք հոբ չունենք, պաստորեն անկազմակերպել մեր հոբը, դա էլ մեր մեղքը, մեր բանակի մեղքն էր, եւ գիտեք, քննադատել բանակը, քննադատել դասալիքներին, երկրի առաջի անձը, բաց երիտերով այսպիսի բան ասելը, դա շատ տգեղ է։ Եթե մենք արդարացումներով կարողանայինք մեր տնտեսությունը առաջ տանենք, Հայաստանը կծաղկեր։ Այս մի բանը իրենց մոտ շատ լավ ստացվում է։ Անընդհատ մենք առավոտը զարթնում ենք, տեսնում ենք հերթական ողբերգությունը, որն է, որ մեր գլխին եկել է, եւ նույն օրը դրա արդարացումը լսում ենք։ Եվ դուք չիք, հիմա արդեն մեր մեղքն է փաստորեն, որ մենք այս վիճակում ենք։ Այսպիսի քայլ, եթե դուք ուզում եք Թուրքիայի հետ հարաբերությունները լավացնել, ինչու եք այսպիսի բան անում։ Իսկ եթե այսպիսի ռեակցիա է տալիս Թուրքիան, գուցե հաջորդը նրանք պահանջեն, որ
ծիծեռնակաբեր թե ապա մոնտաժ ենք, եթե դա էլ իրենց համար վիրավորական, դա էլ կարող է լինել, չէ՞, հաջորդ քայլը։ Այս մարդիկ ուղակի բան են, գիտեք, այնպիսի տպավորություն է, որ ուզում են տապալեն ամեն ինչ, ինչին կպնում են, տապալվում է։ Եվ շարունակ, եւ ընդունում են, գիտեք, դրական բաներ էլ կան, դրական բաներ կան, նրանք սկսել են ընդունել, որ տապալվում։ Անցյալում նրանք մերժում էին, ասում են, չէ, ամեն ինչ լավ է, հիմա ընդունում են, որ տապալվում է։ Բայց մեղավորը, նրանք չեն, բոլորն են մեղավոր, ռուսները, նախկինները, բանակը, հայ ժողովուրդը, հիմա էլ դավաճան ասողները։ Սա, գիտեք, ամեն անգամ այսպես միշտ արդարացում գտնել, հարցից խուսափել, այդ ժողովրդական ասած այդ կրուտիտներ անել, իհարկե ներեցեք այս մարմոտագործում, բայց այդպես է արվում։ Դա իրենց մոտ շատ լավ ստացվում է։ Ինչու՞, որովհետև մարդիկ, օրինակ, որպես ժուռնալիստ, որպես լրագրող, փորձում են դրա։ Այդ մի բանը նրանք գիտեն, բայց այս պաշտոնը բաղացնելը իրենց մոտ չի ստացվում։ Այս մի բանը չի ստացվում, մի ուրիշ բանը շատ լավ ստացվում է։ Ժուրնալիստիկայով զբաղվեն, PR-ով զբաղվեն, ճարեր ասեն, մատ թափտան։ Դեղին ժուրնալիստիկա։ Այո, այո, ինչ կուզենք են էլ կբանակցեն, գորգորալ, մի օր ասել, որ Սարդարապատն է Ղարաբաղը, մյուս օրը պարզվում է դժբախտ դժբույնը, մեզ պետք չէ, քանի անգամ եք դուք Ղարաբաղ գնացել եւ այլն։ Անընդհատ ենք փոխել, մի օր Ռուսաստանը մեր ամենապրոռուսական կառավարությունն ենք, մի օր Ռուսաստանը մեր բանն է, սպառնալիքն է մեր անվտանգության։ Մի օր գնում են Վաշինգտոն, հետո պարզվում է Վաշինգտոնից ոչինչ չտվեց, որևէ երաշխիք չտվեց։ Սա պրոֆեսիոնալ բան է, ոնց որ ինչ-որ լուզերների միսիա, ինչ անում են, սա տապալվում է, ամեն ինչ տապալվում է։ Ձյունի գուցե այս անձը, որը հիմա վարչապետ է, ճիշտ է ասում, եւ Հայաստանի երջանկության թշնամին հայ ժողովուրդն է, եւ Հայաստանի երջանկության համար գուցե հայերին այստեղից տեղափոխել ադրբեջանցի կամ մեր քուրդ բարեկամներին բնակեցնել, եւ Հայաստանը երջանիկ կկարողանա ապրի։ Ոչ թե Հայաստանի երջանկության, այլ գուցե հենց իրենց երջանկության պատկերացման թշնամին է հայ ժողովուրդը։ Մի քանի հարցությամբ կուզեի դիտարկել սա։ Առաջինը, երևի հոգեբանը ավելի ճիշտ բնորոշում կտամ, բայց սա նման է, երբ որ բռնաբարության ենթարկված զոհին անընդհատ փորձում են ներշնչել, որ ինքն է մեղավոր, որ կար շրջազգեստեր հակել դրա համար, ինքն է մեղավոր, որ իր հանդեպ այո հանցագործություն է կատարվել, դրանով փորձելով իրեն ենթարկել եւ զիջումների նրանից հասնել կամ ստերկացնել, կախված ինչ վիճակում է գտնվում այդ զոհը։ Եվ այս առումով հայ ժողովուրդը այսօր, եւ հայ ժողովուրդը ոչ միայն Հայաստանում, Հայաստանի Հանրապետությունում, Արցախում, այլեւ ամբողջ Սփյուռքում գտնում է այս վիճակում, որովհետեւ փորձում են նրան ջարդել թե հոգեպես, թե ոգեպես, որպիսի այդ դիմադրողականությունը, որը խանգարում է այն ծրագրերի իրականացմանը, ինչի հանձնառությամբ նրանք եկել են իշխանության, այդ դիմադրողականությունը կոտրվի եւ իրենք հանգիստ Հայաստանի Հանրապետությունը դադարի որպես հայերի հայրենիք եւ պետություն գոյություն ունենալու։ Կարող է այստեղ հազար ու մի այլ ժողովուրդ լինել, հիշենք մեր Սփյուռքի հանձնակատարի հայտնի խոսքը, որ 5 միլիոնի էր հասցնում այլ երկրներից ներգաղթ ապահովելով տարբեր էթնիկ պատկանելության եւ կրոնական պատկանելության անձանցով, այնպես որ մի զարմացեք նմանատիպ խնդիրների առնչելու կապակցությամբ։ Սա այդ թեզի մեջ պետք է նայել։ Երկրորդ հարցությունը, որով կուզենայի դա դիտարկել, այստեղ երբ որ խոսում է պետության եւ ազգի շահերի պաշտպանության կամ դավաճանել պետության եւ ազգի շահերին, իրենց պատկերացման դա դավաճանություն է, քանի որ իրենք շահերը դիտարկում են միայն ֆինանսական եւ նյութական տեսանկյունից, իսկ հայ ժողովուրդը իր ամբողջության մեջ, իր գերակշիռ մեծամասնությամբ դա այդպես չի դիտարկում, եւ դրա բացահայտ դրսեւորումը հայ ժողովրդի այդ, ես կուզեի մի օրինակով բերել, շատ դի բնորոշիչ է, երբ որ ցեղասպանության ժամանակ մենք ունենք այդ պատկերը, մայրը վերցրել էր երեխայի ձեռքը եւ ինքը եւ քույրը բաժանել էին մեր ամենամեծ ավետարանը, որ կար, դա բաժանել էին եւ մեջքին կապած այդ ավետարանը, որը 10 կիլոգրամից ավել էր, փրկել բերել էր, եւ դա պատահական չէր, որովհետեւ դա հիշողությունն էր, դա ազգի պատմությունն էր, դա ազգի ինքնությունն էր, նա բերել էր սերունդին, որը այդ ազգի ինքնությունը պիտի տաներ, եւ այն հիշողությունը, որը ապահովում է այն առանցքը, ինչի վրա հենված է այդ ազգի ինքնությունը, մեր ազգի ինքնությունը նրանք փորձում են ջարդել,
Չարթել այդ տարբեր թեզերով, այդ հիմքերը ընտանիք, հասարակություն, եկեղեցի, պատմություն, պետություն, հարաբերություններ, այս ամենը ոչնչացնելու միջոցով, որտեվ այն նպատակը, որ դրված է, հնարավոր չէ հասնել, երբ որ սա կուռ ամբողջություն լինի։ Իսկ մենք այս պարագայում պիտի պայքարենք այդ ամբողջությունը պահելու համար։ Ես հասկանում եմ, որ դա շատ դժվար է, բայց դա է։ Ես նախորդ մեր քննարկման ժամանակ դուք հարց տվեցիք ադրբեջանցիների այստեղ գտնվելու հետ կապված, որպես էթնիկ փոքրամասնություն։ Սա շատ վտանգավոր ուրեմն միտում է, որը տարվում է, որովհետև փորձ է արվում այդ հանձնառությունը, որ ես ենթադրում նրանք իրենց վրա բանակցությունների որևէ էտապում վերցրել են, որ թույլ տան ադրբեջանցիներին վերադառնան Հայաստան, փորձելով դրանով հավասարակշռել, հա, Արցախի հայության իրավունքների պաշտպանությունը։ Եվ այս պարագայում դա շատ վտանգավոր է, որովհետև այդ մեկնած ադրբեջանցիները այստեղ որևէ իրավունք չունեն։ Նրանք նախ ինքնակամ են լքել, նրանց մեծ մասը իրենց ունեցած սեփականությունը կամ վաճառել կամ փոխանակել է, իսկ այն մասը, որը չի փոխանակել, դրա համար Հայաստանի խորհրդային հանրապետությունը հսկական գումար է վճարել որպես փոխհատուցում, այսինքն այդ հարցը որպես այդպիսին փակված է։ Ադրբեջանը փորձում է Մսխեթի թուրքերի նմանատիպ մի գործողություն իրականացնել այստեղ, այդ իր էթնիկ տարը ներմուծելու միջոցով, իսկ այդ էթնիկ տարը լինելու է հերթական ականը դրված մեր պետության տակ, մեր ազգի այստեղ գոյության տակ, որովհետև դա լինելու է շատ վերլուծաբաններ տարբեր սցենարներ են տվել, մենք կարող ենք ցանկացած օր մի սցենար, որը երևակայական կարող է թվալ, բայց հաջորդ օրը թուրքական կողմը դա հանգիստ կարող է իրականացնել, ապահովելու ոչ միայն ժողովրդագրական աճի միջոցով նրանց գերակա դիրքերի գրավումը, այլև թիրախային ռեֆ ռազմավարական կետերում նրանց կենտրոնացած բնակվելու հնարավորությունը։ Այսօր մենք տեսնում ենք շատ խոսակցություն կա, թե ինչ ֆինանսներով է այս հսկական բնակարանաշինական բումը իրականացվում Հայաստանում և ում համար է սա իրականացվում ամենակարևորը։ Վաղը ես չեմ զարմանա, եթե պարզվի, որ այն պետական պարտքը, որ մենք այսքան հավաքում ենք իրար վրա միլիարդներով, այս չո 5 տարում մենք հավաքել ենք ավելի շատ, քան անցած 28 տարվա ընթացքում, այդ պետական պարտքի մի հսկայական մասը թուրքական պատկանելությունն է, ես չեմ զարմանա բացարձակապես։ Եվ այստեղ դա էլ հեռահար նպատակ ունի, որպեսզի այդ պարտքը դնելով ժողովրդի վրա ստիպել նրան հողային ձևերով վճարելու այդ պարտքի դիմաց։ Սա կարող է այս պահին անիրատեսական սցենար թվալ, բայց 5 տարի առաջ, եթե որևէ մեկը մեզ կանգներ ասել, որ կարող է այսօր մենք քննարկենք Հայաստանի Հանրապետության գոյության և հայ ժողովրդի իր հայրենիքում ապրելու իրավունքը, և մենք կանգնած ենք պետականության կորստի վտանգի առաջ, մենք կասենք աբսուրդ է, ինչ ես մարդը վատ երազ է տեսել, ինչ է եղել։ Այսօր մենք այդ հարցերն ենք քննարկում։ Եվ այստեղ չպետք է անտեսել որևէ հարց, որը մի նշույլ անգամ վտանգում է մեր ամբողջության, իսկ այդ ամբողջության մեջ հենց մեր արժեքային համակարգն է, դա է մեզ ապահովել հազարամյակներ այդքան տառապանքների միջով այս պահին այս վիճակին հասնել և ունենալ պետություն և ունենալ ժողովուրդ։ Եվ սա է, որ նրանք փորձում են ջարդել նմանատիպ զոհի վերածելով, վերականգնելով հենց ցեղասպանության զոհի հիշողությունը վերականգնելով և այդ զոհի կերպարը մեջներս ամրապնդելով անկարողությամբ, անուժությամբ, անհնարինության և պարտվելու ու հանձնվելու միակ ճանապարհը ունենալու միտումով։ Վլադիմիր, Ադրբեջանի համար հիմա հնարավորությունների պատուհան է բացվել, որտեղ իրենք երբեք նման պարտնյոր Հայաստանում այլևս չեն ունենա, և այդ պարտնյորը միայն վարչապետը չի, մենք այդ պարտնյորներին տեսնում ենք նաև ազգային ժողովում, որոնք այնպիսի ելույթներ են ունենում, որ նույնիսկ մեր ուղեղում չի տեղավորվում, բայց մարդիկ դա լսելով սկսում են կամաց-կամաց սովորել։ Եվ այստեղ նաև ինֆորմացիոն շատ լուրջ քաղաքականություն է վարվում, և կան մարդիկ, կան լրատվամիջոցներ, որոնք անթատ այս մտքերը, ամենավատագույն սցենարները, դա որպես լավ հնարավորություն են ներարկում։ Այս դաշտը շատ բացական դեր է կատարում, և սա ազգի քայքայման քաղաքականություն է վարվում մեր հայրենակիցների կողմից։ Ցավոք սրտի, մենք դրա մասին արդեն խոսում ենք որերորդ տարին, ես մի քանի արձանագրում ձեր թույլտվությամբ անեմ։
Երևի թե այս հետապում մենք գտնվում ենք այդ գործիքակազմի կիրառման ամենապիկ ժամանակահատվածում։ Ինչու, որովհետև նույն քաղաքական անալիզի եւ պլանավորման տեսանկյունից ես զգում եմ, որ քաղաքարտերի իշխանությանը ալևս բացված են ամբողջությամբ։ Այսինքն, եթե մի երկրի վարչապետ կարող է իրեն թույլ տալ ասել, որ այն երկրի, այս երկրի ղեկավարը լինելով իմ պատկերացումները կարող է չհամապատասխանեն հայ ժողովրդի պատկերացումների հետ, եւ պետության մեր պատկերացումները խաղաղության մասին կամ հայրենասիրության մասին կարող են չհամընկնել, դա խոսում է մեկ բանի մասին, քաղաքագիտությունը վաղուց դրա պատասխանը տվել է։ Լեգիտիմություն գոյություն չունի մեկ, եւ դա առաջինը հասկանալով կամ չհասկանալով ասում է երկրի ղեկավարը։ Արժեքային կապը տվյալ հասարակության եւ տվյալ ժողովրդի, հա, եւ նրա լիդերի միջեւ այլևս խզված է, չկա, բայց նա շարունակում է ներկայացնել այդ ժողովրդին։ Իմիջայլոց, երբ որ ամեն անգամ Փաշինյանը խոսում է ժողովրդի մասին, նա բացառապես ի նկատի ունի իր ծողներին։ Երբևէ դուք Փաշինյանի չեք լսի որևէ միասնականության, համախմբման, կոնսոլիդացիայի, մոբիլիզացիայի, ինչ որ պետք անի յուրաքանչյուր լիդերը, դա նրա համար առաջին առաքելությունն է։ Չկա այդպիսի բան։ Ինքը աշխատում է բացառապես իր ընտրազանգվածի հետ։ Ինչ է տեղի ունում այդ ընտրազանգվածի հետ հիմա։ Վերջի 2 կամ 3 տարիների ընթացքում այն թմրանյութային, ինչի մասին որ դուք խոսեք, էքսպանսիան, հա, որը որ կա, դա որոշակի առումով աշխատել է, բայց այդ աշխատանքը եւ ամենօրյա իրականությունը, որի հետ որ այդ մարդիկ բախվում են, հիմա խորը խզման մեջ է եւ սկսել է տարանջատվել։ Դա շատ լավ հասկանում է նաեւ Փաշինյանը։ Վերջին ժամանակահատվածի նրա մարզային այցերը խոսում են նրա մասին, որ նրան զեկուցել են դրա մասին, որ նույնիսկ եթե նա գնում է թաղապետի կամ գյուղապետի մակարդակի գործ անելու, ասֆալտը եւ այլն, եւ այլն, եւ այլն, դա իր համար դարձնում է PR-ի գործիք, դա եւս չի աշխատում։ Կարելի է ուշադիր նայել մոնտաժված կադրերը, թե ովքեր են նրան դիմավորում, ինչպես է դրամատուրգիան աշխատում, մարդիկ ինչպես են մոտենում, ինչպես են վարչական աշխատողները նրան շրջապատում եւ այլն։ Եվ ամենավերջին տվյալները, նույնիսկ եթե մենք կասկածի տակ դնենք հարցումների տվյալները, որոնք որ կան եւ որոնք բավականին հետաքրքիր են, նույնիսկ ավելացնելով այդ 14%-ին եւս որոշակի քանակ, պետք է նշել, որ այդ 14%-ը չի ներկայացնում նույնիսկ եւ ընտրությունների ժամանակ չի ներկայացնելու նույնիսկ իր վարչական ռեսուրսը։ Դա վարչական ռեսուրսի շեմից նույնպես ցածր է։ Այսինքն, Հայաստանում գոյություն ունի մի իրավիճակ, քաղաքական ռեալությունը եւ այն իշխանությունը, որը այդ քաղաքական ռեալությունը պետք է ներկայացնի, խզված են։ Իշխանությունը ներկայացնում է իր օրակարգը, որը որ ոչ Հայաստանի հասարակության մեծամասնության, ոչ հայկական շահի, ոչ ազգային, ոչ անվտանգային, ոչ քաղաքական, ոչ մշակութային, ոչ տրադիցիոնալ շահերի հետ որևէ առնչություն չունի, բայց մենք գործ ունենք մի քաղաքական ֆակտորի հետ, որը որ ներկայացնում է իր օրակարգը։ Եվ այդ օրակարգը ատամներով պահվում է ոչ թե Հայաստանում, այլ Հայաստանից դուրս, Հայաստանի Փաշինյանական պատկերացումները ամբողջովին հովանավորողների կողմից։ Իսկ դա հանգեցնում է նրան, որ մեր բոլոր տեսակի շահերը ուղղակի այս րոպեին նահանջված են։ Ես հույս ունեմ, որ հասարակությունը այնուամենայնիվ, անկախ նրանից, թե մենք ամենօրյա ինֆորմացիոն բլոկերով ինչ ենք ստանում, թե ով ինչ աբսուրդ ասաց եւ այդ աբսուրդը ինչպես քննարկվեց, հասարակության առողջ զանգվածը ունենալու է իր խոսք ասելու հնարավորությունը, դրա պարարտողը շատ մեծ է, եւ ներվը, եւ ցանկությունը, եւ անտանելիությունը այսպիսի իրավիճակի հասնում է արդեն բավականին բարձր ջերմաստիճանների։ Ամենամեծ խնդիրը լինելու է եւ կա առայժմ այդ հավաքական դժգոհությունը քաղաքական տեսք տալը։ Դրանից հետո քաղաքական տեսքը վերածել քաղաքական առաջարկի։
Իմ մոտ միշտ հարց է առաջանում, արդյոք մենք պետք է այսպես բաց խոսենք, որովհետև այն ինչի մասին մենք խոսում ենք, ինքը իրոք շատ վտանգավոր ապագա է մեզ սպառնում, բայց ես կարծում եմ, որ եկել է ժամանակը, որ մենք ամբողջովին պետք է անկեղծ լինենք մեր հասարակության առաջ, եւ այս ամբողջ վտանգները պետք է ցույց տանք, դա չի նշանակում, որ պետք է հիասթափվել, դա նշանակում է, որ պետք է իրավիճակը փոխել։ Քաղաքականության մեջ գոյություն ունի մի արտահայտություն, սեղանը շուռ տալ։ Եկել է բանակցությունների սեղանը շուռ տալու ժամանակը եւ նոր բանակցողներ եւ նոր թեմաներ առաջ բերելու համար։ Շնորհակալություն այսօրվա քննարկման համար։ Շնորհակալություն։